Ամերիկյան հազարամյակի մարտահրավեր կորպորացիայի հաջորդ տարվա ծրագրերում Հայաստանը չի հիշատակվում։ Դեկտեմբերի 10-ին կորպորացիան ընտրել է միջին և միջինից ցածր եկամուտներ ունեցող այն երկրներին, որոնց աղքատության հաղթահարման համար գումարներ կտրամադրի։ Ամերիկյան կորպորացիայի համար միջինից ցածր եկամուտ ունեցող Հայաստանն այս երկրների ցանկում չի հիշատակվում, չնայած համապատասխանում է հազարամյակի մարտահրավեր գրասենյակի կայքէջում տեղադրված 3 հիմնական չափանիշներին՝ խոսքը կոռուպցիայի վերահսկման, ժողովրդավարական իրավունքների, տնտեսական և արդար կառավարման մասին է։ Դրանք կանաչով են ընդգծված։ Հայաստանը երկարաժամկետ ու կարճաժամկետ ծրագրերի ներգրավման պայքարում տանուլ տվեց Լեսոթոյին, Գանային, Լիբերիային, Մարոկկոյին, Նիգերին, Տանզանիային, Գվատեմալային և Նեպալին։ Ֆինանսների նախարար Դավիթ Սարգսյանը ամերիկյան կորպորացիայի որոշումը երեկ ազգային ժողովում այսպես մեկնաբանեց. Երկրագնդում կան երկրներ, որոնք ավելի շատ ունեն կարիք օգնության գուցե, քան Հայաստանը։ Հազարամյակի մարտահրավեր Հայաստան ծրագրի նախկին շահառուների խորհրդի անդամ Լևոն Բարսեղյանի կարծիքով Հայաստանը ձախողել է նախորդ ծրագիրը, դա է մերժման պատճառը։ Հիշեցնեմ 2006 թվականին հազարամյակի մարտահրավեր կորպորացիան ծրագրել էր Հայաստանին հատկացնել մոտ $235 միլիոն գումար ոռոգման համակարգերի և գյուղական ճանապարհների շինարարության համար։ Սակայն 2009 թվականին կորպորացիայի տնօրենների խորհուրդը որոշեց դադարեցնել մոտ $60 միլիոն արժողությամբ ճանապարհաշինության ծրագրի ֆինանսավորումը։ Մի շարք քաղաքական ցուցանիշների գծով Հայաստանի կատարողականի վատթարացման պատճառով ասացին։ 2008 թվականի հետընտրական իրադարձություններից անմիջապես հետո կորպորացիայի գլխավոր տնօրեն Ջոն Դանիլովիչը նամակ էր հղել Ռոբերտ Քոչարյանին, նախազգուշացնելով, թե մարտի 1-յան իրադարձությունները կարող են իրենց ազդեցությունն ունենալ հայաստանյան ծրագրերի վրա։ Շարունակվեց եւ ավարտին հասցվեց միայն ոռոգման համակարգերի կառուցման ծրագիրը։ Հետո ինչ-որ 5 տարի խնդրում ես, եթե շատ ես խնդրում, դա չի նշանակում, որ դու այն ծրագիրը չես ծախողել։ Եթե ես լինեի կորպորացիայի մարդը, պիտի հարցնեի, թե այդ 10 սպանվածների հարցը ինչ եղավ, ժողովուրդ ջան, հետաքննվեց, պարոն իշխանություն։ Հիմա այդ հարցերի պատասխանը Հայաստանը 5 տարի շարունակ չի տվել։ Բնականաբար ֆինանսավորումը ասում է, սպասի հələ, ես սրանց որ ֆինանսավորում եմ, ավտորիտար ռեժիմն եմ զարգացնում փաստորեն։ Իշխող հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը համաձայն չէ, ասում է, խնդիրներ իհարկե կան, բայց առաջընթացն էլ ակնհայտ է։ A կետից դեպի B կետ Հայաստանում իրավիճակը բարելավվել է, դանդաղ, բայց բարելավվել է։ Հազարամյակի մարտահրավեր ծրագիրն ավելի շատ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով է գումարներ տրամադրում, կարծում է տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Խաչատրյանն ի դեպ զարմացած էր, որ ժողովրդավարական չափանիշների առումով ըստ կորպորացիայի Հայաստանը բարելավում է արձանագրել։ Մի առանձնակի փոփոխություններ չի եղել, որի համապատասխանը ոչ չէ համապատասխանում, այսօր համապատասխանում։ Ըստ տարբեր հրապարակումների Հայաստանի Հանրապետության կառավարությունն անցած տարի էլ է դիմել հազարամյակի մարտահրավերով գումարներ ստանալու համար, գաղտնի և մերժում է ստացել։ Բոլոր ցուցանիշներով կորպորացիայի պահանջներին համապատասխանելուց հետո թերևս որոշվեց բարձրաձայնել ևս մեկ փորձի մասին։ Հայաստանի հավակնությունների վերաբերյալ հիշեցնեմ վարչապետ Տիգրան Սարգսյանը հայտարարեց անցած ամիս կառավարության նիստում։ Վահագն Խաչատրյանի կարծիքով ամերիկյան կորպորացիայի որոշումը նաև Մաքսային միությանը միանալու Հայաստանի կառավարության որոշման հետ է կապված։ Էդուարդ Շարմազանովը համաձայն չէ տեսակետին։ Հայաստանի քաղաքականությունը գոնե վերջին Վիլնյուսյան գագաթնաժողովից հետո բարձ դարձավ, որ լիարժեք ըմբռնում ունի Վիլնյուսում, այսինքն Բրյուսելում եւ նաեւ Մոսկվայում, կարծում նաեւ Վաշինգտոնում, որովհետեւ Հայաստանը Եվրամիության հետ ընդունեց համատեղ հայտարարություն, որտեղ շարունակելու ենք այդ բարեփոխումները, ոչ թե նրա համար, որ դա անհրաժեշտ է մեր ամերիկացի կամ մեր եվրոպացի գործընկերներին, այլ կոռուպցիայի դեմ պայքարը, ժողովրդավարական բարեփոխումների անցկացումը Հայաստանի իշխանությունների ներքին քաղաքական օրակարգի կարևորագույն հարցերից են։